Մեքենան ճանապարհը, ճանապարհը դերից փորանիշն է։ Ինչ է փորանիշն։ Հիմա ձեզ մի ճանապարհ, այն չի խանգարում, բայց 4 մետր է միշտ անցնում։ Դա պետք է անգնենք, ոչ թե որ մարտիկ տեսնեն։ Ինչ է տեսնում։ Տեսնում որ տեսնեն, ճանապարհը դուք չեք փակել։ Դա իրաց կողքին է։ Դուք ճանապարհը չեք փակել։ Հապես որ ներքևում եք անում, միշտ կան։ Այ ճանապարհը թույլ չենք տալու, փակեք, փակեք, լավ։ Մենք մոտիկանանք եւ քոչեր հնչեցնենք, հետո գնանք։ Դուք ակցիայի կազմակերպիչ եք եւ խնդրում եմ առաջնորդեք օրենքով։ Օրենքով։ Ձեր ակցիա օրենքով չպետք է խոչի դոտի մյուս քաղաքացիների ազատ տեղաշարժը։ Այս ճանապարհը չպետք է փակվի։ Պարոն Գնդապետ, մենք մոտիկանանք քոչեր ենք անելու։ Հարգելի քաղաքացի, հարգելի Հայկ ջան, ես ձեզ խնդրում եմ, օրդորեք բոլորին ակցիայի մասնակիցներին, որ այստեղի ձեզ ընդամենը 4 մետրն է, ինչ որ խնդիր առաջացնում։ Հենց պետքա այնտեղ կանգնենք, որ մարդիկ իմանան, որ իրաց կողքին է։ Եթե ուզում եք, մի քանի օկով կարող եմ, բայց բոլորից ոչ, որտեղ ճանապարհը ֆիզիկապես իվիճակի չի ինքը ձեզ տեղավորում։ Ճանապարհը ֆիզիկապես իվիճակի չէ, մենք հիմա կանգնում ենք ու ակցիա ենք անում։ Դուք այսքանը չեք տեղավորվում, ճանապարհը փակվում է։ Ճանապարհը կարա մի քանի րոպե փակվի, երբ որ մենք չի կարող։ Պետք է հնչեցնենք կոչը։ Մենք խնդրում ենք հարգելի լրագրողներին, մենք խնդրում ենք ճանապարհը եսկո մարտիկ, հա։ Մենք խնդրում ենք հարգելի լրագրողներ, ճանապարհից դուրս եկեք, դուք եք կարգախոսում լրագրողներ։ Խնդրում եմ հետ գնացեք։ Արի, լե մի րոպե։ Հիմա պատասխան չի պատի ճապը։ Դա ես մարդու պատասխանը։ Ասա, հիմա պատասխան։ Ես մարդու ինչ։ Մեր ոստիկանությունը, մեր ոստիկան։ Փոխանակներից փողոցը փակի, ի՞նչ արա։ Բայց քի՞ պետք է բացես, դու քի՞ պակի ճամփը։ Որտե՞ղ եք անում։ Ոչ տղա ջան, բացի համը։ Դու արեստակա նայ, համը դեղը մայթազա։ Էս նայ, համ մայթազա դու արեստակա։